սկսում է խոսել, ասում է, ես ես տուտուտուտուից երգ պիտի սարքեմ։ Եվ իրան դրա վրա հիմա պատկասի կընթացնում։ Նամակի տպա։ Այդ դա, այդ տուտուտուտուն է շեփորի, որ ինքը վերցրել է դարձրել է երգ, ու դրանից երևի մի տարի հետո կամ ապել կդարձրել էր։ Իսկ ինչու էր այդ կոնցերտը գրել Մոդեստ Մուսորգսկին, գիտեք, չեք իմանալ, որտեղ ինքը սգում էր իր ընկերոջ մահը, եւ այդ կոնցերտը նվիրել էր իր վաղամերիկ ընկերոջ հիշատակին։ Հիմա պատկերացրեք, այն երգը, որը մենք այսօր ստեղ լսում ենք, որը վերջերս Միքայել Ոսկանյանը թառահարին թարգմանությամբ երգեց ձայնագրեց, չգիտեմ, դուք կլսեք թե չէ, ու որը շարունակում է իր կյանքը աշխարհով մեկ, շարունակում է պատտվել այդ երգը, գալիս է այնտեղից, որ մի օր Մոդեստ Մուսորգսկին, ռուս կոմպոզիտոր, 100-ամյակներ առաջ որոշեց իր ընկերոջ հիշատակին կոնցերտ տալ եւ այնտեղ դրեց շեփորի պարտիա, որը դրանից բազմաթիվ տասնամյակներ հետո բռելը պետք է համերգի ժամանակ պատահաբար լսել, որը ես հետո մի օր պետք է որոշեի թարգմանել, որը հետո պետք է մի ուրիշը լսել։ Այս գիտեք ինչ է, այսպես երգերը, հուջուրիկ 3 րոպեանոց երգերը կարող են շատ մեծ ազդեցություն ունենալ ամբողջ պատմության վրա, մարդու կյանքի, ժողովուրդների, երգեր կան, գիտեք, որ ժողովուրդների են հաշտեցրել պատերազմներից հետո մեծ երգեր կան, որոնք ժողովուրդների երկխոսության են ծառայել, երգեր կան, որոնք մարդկանց կյանքն են փրկել, երբ որ իրենք շատ մեծ ծանր դեպրեսիայի մեջ են եղել։ Այսօր այս երգին, որ սովորաբար վերաբերվում ենք որպես տաշի-տշի բաները, իրական երգը նույն ազդեցությունը կարող է ունենալ, ինչ-որ գիրքը, ինչ-որ կարևոր մարդ է քո կյանքում, ինչ-որ մի հատ ցնցող իրադարձություն է։ Ու եթե դուք երբևէ երգեր ուզենաք գրել, այդ երգերին այդպես վերաբերվեք։ Իրենց պատկերացրեք, որ ինքը կարող է մի օր ինչ-որ մեկի համար տրամադրություն փոխի, մի օր ինչ-որ մեկին ստիպի, որ ինքը գնա հաշտվի իր ընկերոջ հետ, մի օր որոշի այդ մարդը, որ կարող է ավելի լավ դառնալ, կամ չգիտեմ էլի, մի բան կարող է փոխել, այսինքն հենց ուղղակի ժամանցի համար չի երգերը, այդ որ հիմա մեզ այդպես են նշնչում։ Բայց ես մի հարց ես ուզում տալ, օրինակ կա ձեր կյանքում երգ, որ ձեր կյանքը փոխել է։ Օրինակ ես երգ իմ կյանքը փոխել է, որովհետև ես սկսեցի թարգմանել, սկսեցի ֆրանսերեն սովորել ստիպված։ Սկսեցի ֆրանսերենը կատարելագործել, դրանից հետո թարգմանել եմ 10 քանի երգ ֆրանսերեն եւ հիմա գրքեր եմ թարգմանում եւ հիմա ես փող եմ աշխատում ֆրանսերենից գրքեր թարգմանելու։ Իսկ եթե ես այս երգը պատահաբար չսիրեի ու չուզեի թարգմանել։ Հա? Մեկ ֆրանսերի։ Մեկ ֆրանսերի դասը։ Հա։ Մտածի։ Հա, սոս։ Միայն ֆրանսերենը չէ, այդպես բոլոր լեզուների հետ կարող է լինի։ Կարող է դուք սիրեք այդ լեզուն հանկարծ ու դառնաք այդ լեզվի ամենալավ թարգմանիչը։